Հարգելի հայրենակիցներ, հրատապն որ տեղեկություն է տարածվել։ Ինչպես արդեն գիտեք, Թուրքիայում հատկապես վերջին շրջանում և օրերին իսկապես բավականին լարված իրավիճակ է։ Գրեթե ամեն օր մեծաթիվ ցույցեր են ուղված կառավարությանը և մեծ դժգոհություններ։ Այդ ամենի նպաստել են նաև թուրքական լիրայի խիստ գնանկումը, ինչպես նաև առհասարակ Թուրքիայի տնտեսության անկումը, ինչը զայրացրել է թուրք բնակիչներին, և նրանք որոշել են մեծ ցույցեր կազմակերպել, ինչն էլ բերել է իր տրամաբանական հետևանքներին։ Հարգելի բարեկամներ, թուրքական հատկապես ընդդիմադիր մամուլը արդեն մի քանի ժամ է, ինչ ակտիվ տեղեկություններ է հաղորդում Թուրքիայից։ Ըստ տարածված վերջին լուրերի, Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանը, ով վերջին շրջանում բավական ակտիվ էր, որոշել է հրաժարական տալ և պատրաստել հայտարարության տեքստ, որում մասնավորապես պետք է ասված լինի, որ ինքը թեպետ փորձեց անել ամեն բան իր հայրենիքի համար, սակայն դա իր մոտ չստացվեց։